Կորոնավիրուսային համավարակով պայմանավորված Հայաստանում 2020 թվականին դպրոցներում, համալսարաններում եւ կրթական այլ հաստատություններում անցում կատարվեց հեռավար կրթության։ Հայաստանում հարցվածների 79%-ը նշել է, որ մասնակցել է հեռավար դասերին, 10%-ը չի մասնակցել եւ 10%-ը մասամբ։ Արդյունքները Հետազոտական ռեսուրսների կովկասյան կենտրոն Հայաստան հիմնադրամի 2020 թվականի օգոստոսին Սիվիլիթաս հիմնադրամի պատվերով իրականացրած հարցումից են։ Հեռավար կրթությանը մասնակցած հարցվածների 75%-ը կանայք են։ Հարցվածների 42%-ի համար դասերին մասնակցելու խոչընդոտ է եղել համացանցի բացակայությունը կամ կապի ցածր որակը, 23%-ի համար տեխնիկայի բացակայությունը, 19%-ի համար առողջական խնդիրները և ևս 19%-ի համար առանձնանալու հնարավորության բացակայությունը։